sincer, nu-i cercat. Asumem, tu mekin aman çilinek, ez duru batzok çilinek. Aun mekin ziyon boş kuyle. De la voi vin ce-s bo. Ce-am bo, cum-ați da? Bun ses. Vat ce-am băți gilu hăstavu mă. Te parcă că mă rangăstat să ierică nici amână cu arătcă. Ինտը լանում եմ էլի։ Կեզ ընդհանրապես չի անգստացնում, ով եմ ատել կոտում։ Որ անգստացնի ինչ տա փոխվելու, կգտնեն էլի, կամ չեն գտնի։ Ուրիշ ինչ կա։ Ոչ մի բան արևի մասին էի մտածում։ Այն օրվանից հետո ասել է, որ ոչ գնամ, որ զանգեմ, բայց դե տան վրա արձակվել է, ինչ է, դու խոսացել ես։ Չէ, մի երկու անգամ զանգել եմ, չի պատասխանում։ Իսկ գիտեր գողության հետ կապված դեպքը։ Ինչ գողություն։ Ապա ինչ գողություն։ Կները քանգարեցի, ես ավելի ուշ կգամ։ Չէ, արագ չքանգարեցիր, ներս արի։ Ես հիմա դուրս եմ բարձ։ Ոնց ես։ Հոս տեստում ես նորմալ, դեռ շնչում եմ։ Նոր իմացա կատարված իմ ասին չէի կարող չգալ։ Ուրուշադրության համար շնորհակալություն, որ ոնց որ ասում են բժիշկները, անհանգստանալու ոչինչ չկա։ Ուրախ եմ։ Լավ, ես գնամ, քեզ առողջություն։ Ինչ ես կան շոտ։ Աշխատանքի եմ, մի քանի վարկյան ունեի ազատ, ասեցի մտնեմ քեզ տեսնեմ։ Լավ մնա։ Դուրս եկա։ Հաջողություն ձեզ։ Կևում է սպասում, գնա հետևից։ Արագ։ Սենց ճիշտ է գիվ։ Ես մենք թշնամիներ չենք։ Իհարկե թշնամիներ չենք։ Ես քո համար անհանգիստ եմ։ Շատ իսկ։ Նորվանից հետո։ Մորացի։ Գիտեմ, որ ինձանից արագ ես վազում։ Կլինի սպասես խոսանք։ Ով կերին են տղեքը։ Կև ասեցի կարևոր չի։ Եթե ես ուզենամ ճշտեմ, ես արդեն գիտեմ ով կերին։ Ուզում ուղղակի քեզանից լսեմ։ Իսկ կլինի դու ինձ հանգիստ թողնես, զբաղվես քո ընտանիքով, գործերով ու խնդիրներով։ Արև։ Ասացիր։ Պետ իչ գողոցեն մասին էր խոսքը։ Քեզ չի պատմեն։ Ինքինց մի ձև բարևում ա, ընդհանրապես, ինչ պատմի։ Արևը կմի քանի օր մի կնոջ ա խնամել։ Գիտեմ, հիշում եմ, որ գնում էր։ Լավ ա, որ գիտես,
Այդ տնից այդ ընթացքում, որ ինքը ընդեղ աշխատել է, թանկարժեք իրեր են կորել, ու մեղադրում են Արևիկին։ Արևիկին։ Քո կարծիքով ես հավատում եմ։ Բողոքել են, հետո Արևիկի մոտ ինչ-որ մարդիկ են եկել ու վախացրել են։ Ու այդ ամեն ինչից հետո այդ թանկարժեք իրերը հայտնվել են իրանց դռան դիմաց։ Իրանք էլ մտածել են, որ Արևիկը վախեցել է ու հետը վերադարձրել։ Ես չեմ իմացել իրա մասին, որովհետև այդ ժամանակ արդեն Արևի մեջ էր խոսում։ Իսկ հիմա ես չգիտեմ, ինչ է կատարվում։ Պարզ է, ասել եմ ճշտ են, ովքեր են դրանք, բայց ես ստանդեղը գիտեմ, կիմանամ ուտումնը։ Ես մեր քաղաքը շատ է փոխվել։ Պապ, ընդամենը 2 տարի չես եղել էստեղ։ Հա, բայց ես 2 տարվա մեջ շատ բան էր վերացրել, նոր շենքեր են կառուցել, մի տեսակ ոնց որ ուրիշ քաղաք լինի։ Մենք սովոր ենք էս ամեն ինչին, պապ, դրա համար երբեք առանձնակի ուշադրություն չենք դարձրել։ Ձիանա ջան, եթե դու քեզ այստեղ վատես զգում, կարող ես մեզ հետ Մոսկվա գալ։ Չէ, պապ, ես կմնամ, կմնամ ու ինչպես միշտ ամեն ինչ կշտկեմ։ Պապ, Գևորգի հետ ինչ ես խոսել։ Առանձնապես ոչ մի լուրջ բանի մասին չենք խոսել, սովորական զրույց է եղել։ Դու ինձ լավ գիտես, չեմ սիրում մանրանալը, բայց ինձ թվում է Գևորգը հասկացավ, թե ես ինչ եմ ուզում իրան ասել։ Կուզեի, որ Արևիկի մասին չխոսեիր, չեմ ուզում իմանալ, որ քեզ ամեն ինչ պատմել եմ։ Հանգիստ եղի աղջիկ ջան, անունն անգամ չեմ տվել։ Երկար եք մնալու։ Դե ինչքան որ դուք ցանկանաս ցավը տանեմ, բայց ասեմ քեզ, որ մենակ քո Գևորգի հարաբերությունները չի պատճառը, որ ես էստեղ եմ։ Ձիանա ջան, ես հասկանում եմ, որ այս թեման ոչ քո, ոչ էլ մոր դուրը չի գալիս, բայց գիտես, ցավը տանեմ, դու շատ փոքր էիր, երբ ես ամուսնացա մորդ հետ, բայց հավատա ինձ, ես հարազատ աղջիկապես սիրել եմ քեզ ու ընդունել եմ որպես ինձ հարազատ։ Երբեք տարբերություն չեմ դրել քո ու Լուսիի միջև, ու այն անհանգստությունն այն խնդիրը, որ դու ունես ինձ համար, շատ մեծ ցավ է։ Իմ սիրտը հավատա ինձ ցավումը քո համար, այնպես ինչպես կցավար Լուսիի համար։ Գիտեմ։ Ցավը տանեմ, շուտով դու մայրես դառնալու, ու ինձ թվում է դու ավելի լավ կհասկանաս, թե ինչ բանը ծնող է, այնպես որ շատ կուզենայի, որ դու փնտրեիր ու գտնեիր հորդ։ Մայրդ ճիշտ է միշտ դեմ է եղել, երբ ես թեմայի մասին նրա հետ զրուցել եմ, հիմա պատկերացնում ես, ավելի շատ կզայրանա, երբ իմանա, եւ այս թեմայով քեզ հետ եմ զրուցում։ Ես ես հարցում մամայի կողմից։ Պապ, դու ես իմ հայրը, դու ես այն մարդը, ով ինձ հայրությունը արել, ով ինձ համար ամեն ինչ արել։ Ես ինչի պիտի փորձեմ գտնել մի մարդ, ով կյանքում չի փորձել ինձ գտնի։ Գուցե նրա համար, որ քո հարազատ հայրն է, ինչ իմանաս, ամեն ինչ կարող է պատահել։ Գուցե խնդրել է, բայց չի կարողացել գտնել քեզ։ Խնդրում եմ, դու ինձ ճիշտ հասկացի, ես ամենևին չեմ հրաժարվում քեզանից, էլի դու մտել ես ինձ հարազատ աղջիկ, բայց գիտես, քո փոխարեն լինեի, ես կփնտրեի հորս։ Հավատա ինձ, ես աշխարհում քիչ մարդ կա, որ հարազատներ ունի,
Ու մի անգամ ինձ դրանից հրաժարվել է, ճիշտ չէ։ Ընտրումը։ Ջան, դու շուտով մայրանալու ես։ Պապ, ընտրումը, կլինի փակ ենք ես թեման։ Ու երբեք էլ չխոսենք ես մասին։ Ես իմ այնքան խնդիր ունեմ, լրիվ ինձ Էրիկա։ Գնանք տուն, ես ինձ լավ չեմ զգում։ Գնացեք։ Ալեք է ձերքը, եթե ինչ-որ անհանգստացնող հարց կլինի, կդիմեք մեզ։ Շնորհակալ եմ, բայց մոտ բժիշկ է, թե բանին իրենք դիմ։ Լսի լավ, որտեղից մեկը զանգեց, իմացել եմ ովքեր են, ինչ-որ հարուստ մարդ է, Զեյթունցի Կարեն։ Զեյթունցի Կարեն, հաստատ ինքնը։ Դե հա, պետ իրա մորտուն նա արևիկ իրա մորն է խնամել։ Գիտես որվա ինքը։ Շատ հարուստ տղայագև, Մոսկվայում ու ստեղ շատ ուժեղ բիզնեսներ ունի, ու կեզ ասեմ ավելին։ Ինքը լյուսի հետ կապա ունեցել, հիմա չգիտեմ, բայց… Կարող է ինչ-որ բան խառնում ես։ Ոչ մի բան էլ չեմ խառնում իրար, լյուսին հետ Կարենի սիրուհին է եղել։ Ուզեցի շրջանցեմ այդ հարցը, բայց ասեցի, կներես, որ Քենի հետ ասեին տենց բաներ եմ ասում։ Տարօրինակը։ Իմ կարծիքով ոչ մի տարօրինակ բան չկա, լյուսի ինձ չէր սպասում։ Պարզել է։ Իմ կարծիքով ստեղ մի բան են չէ։ Արև չանջատես հեռախոսը, մի հատ բան եմ հարցնում, հետո կանջատես։ Ասագել։ Այդ կնոջը, որ խնամում է իր, ով էր այդ աշխատանքը քո համար գտել։ Ինչի՞ տա պետք։ Կարենի մամային խնամելու գործը քո համար ով էր գտել։ Սեդան։ Սեդան այն առաջարկել։ Կեվ ինձ հարմար չի, հիմա խոսենք։ Սեդան։ Ինչ։ Սկսում եմ ինչ-որ բան հասկանալ, որ ինձ ընդհանրապես դուրս չի գալիս։ Ես գնացի հիվանդանոց։ Ուզում եմ անկեղծ պատասխանես։ Վախեցնում եք բժիշկ, ինչ ա եղել։
Ալևիկի համար դու ես չէ աշխատանք գտել, որ նա ձեր կնոջ պիտի խնամեր։ Լսում ես ինձ հետը։ Հա, ես եմ առաջարկել։ Իսկ ո՞նց ես գտել այդ աշխատանքը։ Կամ ինչ-որ մեկը քեզ խորհրդատվել, որ Արևիկին գործի դիավորես։ Դե ուզում եմ ճիշտը ասես։ Դե ես Արևիկը շատ էր ուզում աշխատել, ես էլ օգնել եմ, որ աշխատանք գտնի։ Իսկ որտեղ ես ես գտել այդ աշխատանքը։ Ճիշտ ասած չեմ հիշում հիմա։ Ինչ-որ մեկն է խորհուրդ տվել։ Բժիշկ, հավատացեք, օրվա ընթացքում այնքան ինֆորմացիա է գալիս ու գնում, հաստատ չեմ հիշի։ Աշխատի այդ մի բանը հիշես, հա, կարևորը։ Դե երևի թերթում կամ ինտերնետում, չեմ հիշում հաստատ։ Փաստորեն այդքան ազատ ժամանակ ունես թերթում աշխատանք ես մտրում։ Ես չէ, ուղղակի Արևի համար շատ էի անհանգստանում, դե մաման հիվանդա, ստեղից էլ հանեցին։ Իսկ ինչի ես թվում, որ ինչ-որ մի բան թաքցնում ես։ Չէ, ինչ պիտի թաքցնեմ, բայց կասեք ինչ ա եղել, ինչի եք հարցնում։ Չէ, կարաս գնաս։ Միգուցե ծանոթներիցս մեկն է առաջարկել, չեմ հիշում հիմա կոնկրետ, բայց ինչքան գիտեմ, Արևը էլ այդ տանը չի աշխատում։ Լավ տեղեկացված ես։ Լավ, ես գնամ, եթե ինչ-որ բանով կարողանամ օգնել։ Արդեն օգնեցիր, գնա։ որ ես լիովին առողջ եմ։ Այո, հիմար չեմ տեսնում կեզ ստեղ պահելու, ես կեզ բաղը դուրս եմ բերին։ Մի որոշ ժամանակ կմնաս մեր ասկողության տակ։ Եվ Նարինե ջան, ասեմ, որ դու ինքդ պետք է լինես քո հոգեբանը, պետք է աշխատես ցանկացած ստրեսներից կեզ հեռու պահես։ Շնորհակալ եմ, բժիշկ, հիմա ինչ եք դրանով ուզում ասել, ուզում եք ասել, որ ես կարող եմ գնալ, հա, այստեղից։ Այո, դու հիմա դերաս մի քիչ կհանգստանաս եւ կպատրաստես վաղվան։ Շնորհակալ եմ, բժիշկ ջան, շատ շնորհակալ եմ։ Նարինե, իրականում դու ինքդ քեզ շատ օգնեցիր, քեզ նման հիվանդ ես դեռ չեմ ունեցել ապրես, եվ հետո ասեմ, որ Գևոր Գուրգենիչն է երաշխավորել քեզ համար։ Լավ, բժիշկ, հիմա կարող ես գնալ, գնա մի քիչ հանգստացի եւ պատրաստվի վաղվան։ Հիմա ինչ ասում ենք, լուրջ ենք ասում, կարող եմ գնալ։ Այո, այո, Նարինե ջան, կարող ես գնալ, հիմա մի քիչ հանգստացի եւ պատրաստվի վաղվան։ Շնորհակալ եմ շատ։ Գնա հանգստացի։
Ինչու՞ դες եկել։ Գործերդ ավարտել ես։ Չէ։ Մի քիչ ժամով եմ եկել։ Գնա։ Ուզում եմ մերոնց ընթրիքի հրավիրեմ։ Բայց հուսով եմ դու տանը կլինես, անցած անգամապես չես գնա շուտ։ Դե խոսք չեմ տալիս, բայց կաշխատեմ ամեն ինչ անեմ, որ տանը լինեմ։ Գոնե մերոնց մոտ ձևական կողմը պահի, հա։ Չես նա սպաներ ասում։ Ինչ ձևական կողմ։ Չնայած պապան արդեն ամեն ինչ հասկացել է։ Գիտե, մենք խոսել ենք։ Լուսին ո՞նց է։ Ապման, ինչ ես արցնում։ Ուղղակի չգիտես ինչ-որ մեկի հետ հանդիպում է, թե չէ։ Չգիտեմ, դու երբ է չես հետաքրքրվել Լուսիի կյանքով։ Չէ, ուղղակի տեսա մի հատ տղամարդու հետ, շատ ջերմ էին իրար հետ։ Ինձ թվաց ինչ-որ բան է փոխվել Լուսիի անձնական կյանքում։ Տղուն է ճանաչում է։ Կարեն է հանդա։ Քեզ բան չի ասել։ Չէ։ Չգիտեմ։ Անկեղծ չգիտեմ, Գև։ Տարօրինակը։ Եթե չի ասել, երևի չի ուզում, որ իմանանք։ Իսկ սուրճ կուզես։ Չէ, ես թե եմ խմում, բայց եթե ուզում ես, կդնեմ։ Չէ, չէ, ես կդնեմ, ես կդնեմ։ Լյուս, տանը ինչի։ Այսօր Կարենին տեսել ես։ Չէ, ինձ վատ եմ զգում, ոնց որ թե հիվանդանում եմ։ Այսօր տնից ընդհանրապես դուրս չեմ եկել, ինչի ես հարցնում։ Տարօրինակը։ Ինչը։ Գևը ասեց, որ այսօր քեզ Կարենի հետ է տեսել։ Գևը։ Հա։ Ես այսօր չեմ հանդիպել Կարենի հետ։ Բա ինչի տենց բան ասեց։ Դե կարող է երեկա տեսել կամ մի ուրիշ օր։ Չէ, Լյուս, այստեղ ինչ-որ մի բան են չի։ Նախ սկսեց քեզնով հետաքրքրվել, հետո ասեց, որ Կարենի հետ է տեսել, անգամ անունն ասեց։ Ինքը երբ է քեզնով չի հետաքրքրվել։ Դե երևի անակնկալի է եկել իս տղամարդու հետ տեսնելով, այն էլ ամուսնացած տղամարդու։ Իսկ եթե իմացել է։ Ինչ, Արևիկի հետ կապված։ Հա։ Չեմ կարծում։ Լուսի, եթե դու այսօր Կարենին չես տեսել, ինչի ես սկսել քեզնով հետաքրքրվել, ինչի տենց բան ասեց։ Կարաս կասիմ տուն։ Չէ, ավելի լավ է դու արի։ Հեսա մի կես ժամից գնում ա, աշխատանքի է։ Լավ։ Դեռ հիվանդանոցում եմ ու դեռ չգիտեմ ինչ կան, ստեղ կպարկեմ։ Դավիթ, ճիշտ ասած, ես հիմա աշխատանքի եմ, այդքան էլ հարմար չի։ Ես կարճ կասեմ, Գևորգին թող քեզ օգնի։ Այսինքն, ես օգնության կարիք չունեմ։ Ուղղակի այդ գողության հետ կապված հարցից դու չես գրա, հեշտ ու հանգիստ դուրս գաս, այդ Կարենը մի խոսքով շատ վտանգավոր մարդ է ու հեշտ չես պրծնի։ Դավիթ, այդ պատմությունը արդեն անցյալում է։
Ես հիմա նոր աշխատանքի եմ ընդունվելու, չեմ ուզում խնդիրներ. Ասեցիր կես ժամից դուրս ես գալիս։ Ոգսը մի քիչ ցավում։ Պատես գունք ես։ Որ խնդրեմ, մի քիչ ջուր ու ցավը զրկող կտաս։ Հա, իհարկե։ Զանգում եմ, որովհետև ինչի համար դու չես պատասխանում, ես զանգում եմ Սեդային, իմանամ ուր ես։ Եթե ես հիմա տանն է, չէ, վերան զանգել ես, այդ շոպե առաջ։ Դեղատան հետ կապված հարց ունեի, մենակ Սեդան կարող էր ինձ օգնել։ Լուսից հարցրեցիր Կարենի հետ։ Չէ, չեմ խոսել այդ մասին հետը։ Զարմանում եմ, գիտես, ոնց ես կարողանում սենց արագ, սենց ստեր հորինել։ Չէ հասկացա։ Ես հիմա քեզ ամեն ինչ կհասկացնեմ։ Ես պիտի գնամ Գև։ Սպասի, այդ նստի։ Nasty. Jurkhan. Чем узом? Nay, ուրեմն սկսեմ սկզբից։ Արևիկ աշխատանք ման գալիս, Սեդան իր համար աշխատանք է գտնում։ Չեմ ուզում լսել այդ աղջկա մասին։ Մտածված ես անում, որ ինձ վաց գա։ Չէ, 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 համբերի, սպասի։ Դու ու Լուսին Սեդային ասում եք, որ Արևին այդ աշխատանքը առաջարկի, Կարենի մամային խնամի։ Չեմ հասկանում ինչ ես ասում, Գիլ։ Սպասի, Արևի որ սկսում աշխատել այդ տանը, այդ տնից գորում են թանկարժեք իրեր։ Երևի Լուսինը վերցրել։ Հետո երբ որ ընդակոտների հետ կապված պատմություն եղավ, որից դանակով խփեցին, Լուսին վախենում է, տանում է, դնում է հետ այդ ոսկիները։ Գև, ինչ պատմություն ես պատմում, մենք ինչ կապ ունենք։ Ինչ-որ բան եմ բաց թողել։ Ես չեմ հասկանում դու ինչ ես հիմա ինձ պատմում։ Մտուր ես կամանում է։ Մարդ չես։ Եվ ոչ ես, ոչ Լուսին, մենք կապ չունենք ես պատմության հետ, ու դու լավ գիտես ես Սեդային ինչ եմ զանգել, եթե չես հավատում, զանգի հարցրու։ Հարցրել եմ, խոստովանել է։ Կատակ եմ անում, հանգստաց ինքը նույն բանն ասելու, ինչ որ դու։ Թուլացի։ Դու ինձ անարդար մեղադրում ես։ Ավ կնել ես։ Բայց եթե ես հանկարծ իմ ասել եմ, որ ինչ որ հիմա ասում եմ ճիշտ է, ուղղակի չես պատկերացնում ինչ կանեմ։ Հասկացել։ Հանգստացի, հիմա հանգստացի։ Դուրս չես ուզում։
Ալո։ Ալո։ Բարև, Արևիկ։ Մտածեցի քեզ ասեմ։ Ինչ է եղել։ Գնում հոգեբուժարան, Աննայի մորը դուրս գրեմ։ Կեվ։ Դե վիճակը լավացել է, բժիշկներ ասում են առողջացել է ու արդեն իրան լավ ազգում։ Ես ինչ լավ բան ասեցիր, Կեվ։ Բա երեխեքը։ Արև, Աննային ուրիշ մանկատուն են տեղափոխել։ Ինչի՞։ Աննան փորձել է բախտի մանկատանից տնօրենն է որոշել, որ պետք է իրան առանձնացնեմ։ Արդեն դիմում եմ ներկայացրել, սպասում եմ զանգի։ Նա կգնամ, Աննային կվերցնեմ, կտանեմ իրան ժամանակավոր կացարանը այդ գրված շենքի ժողովրդին, որ հատկացրել են։ Երեխեքին կտանեմ մոտը։ Ինչպես միշտ ամեն ինչի մասին մտածել ես։ Հա, արև։ Մինչև խոստում ես չկատարեմ, մինչև ես իրենց բոլորի միասին չտենամ, չեմ հանգստանա։ Լավ, Կեվ, եթե ինչ-որ բանով կարող եմ քեզ օգնել, զանգի։ Լավ, խոսեմ բժիշկի հետ, կզանգեմ, կասեմ ինչ եղավ։ Լավ։ Բավականին արագ նարին են դուրս եկավ ես վիճակից, երբ նրան տեղափոխեցին մեզ մոտ, շատ վատ էր, սարսափելի էր, ես մտածում էի, որ չեմ կարողանա ժամանակին նրան դուրս բերել ստրեսից։ Այսինքն հիմա արդեն կարելի է դուրս գրել։ Այո, կարող եմ, բայց ես պետք է վստահ լինեմ, որ նարին են դրսում լավ կզգա։ Ես ծանոթ եմ նրա պատմությանը, նրանք վարձով են մնացել, շենքը հիմա չկա քանդվելը, երեխաները մանկատանն են, ճիշտ է։ Հա, ես արդեն վեց դիմում եմ գրել համապատասխան մարմիններին, որ երեխաներին մանկատանից անեմ։ Խնդիրը նրանում է, որ Նարինեն ունի իր հիվանդության պատմությունը, արդյոք նրան կվստահեն երեխաների խնամքը, չեմ կարծում։ Դե եթե դուք երաշխավոր եք, որ Նարինեն միանգամայն առողջ է, ուղղակի թղթի համար չեմ ասում, այսինքն եթե իրոք դուք կարծում եք, որ Նարինեն առողջ է, պիտի վստահեն, դուք ինձ անցած անգամ ոնց որ ինձ հետ էլ ասում էին։ Դուք բժիշկ եք, ես հիմա ինչ ասեմ, դուք երևի կհասկանաք ինձ։ Նարինեի հիվանդությունը էն հիվանդությունն է, որ ցանկացած սթրեսի ժամանակ կարող է գլուխ բարձրացնել։ Հասկացա։ Այսինքն միանգամայն եթե ասեմ, նա առողջացել է, սխալ կլինի։ Ճիշտ է, ես հիմա նրան դուրս եմ գրելու, բայց Նարինեն ամենամիս պիտի այցելի նյարդավանին։ Ու էլի մի կարևոր հարց, որտեղ են ապրելու։ Փլված շենքի բոլոր բնակիչներին պետությունը ժամանակավոր բնակարանները հատկացրել։ Եթե պայմանները վատ լինեն, ես իրենց կվերցնեմ իմ պատասխանատվության տակ ու բնակարան կվարձեմ իրենց համար։ Լավ։ Իսկ երբ կարամ դուրս գրենք Նարինեին։ Հենց այսօր։ Բայց ես պետք է նրա հետ խոսեմ, որպեսզի համոզվեմ, նա պատրաստ է։ Արզո։ Արման ջան, գնանք դուրս խաղանք։ Չէ։ Արման, հավատիր բալի ջան, գնացին քոյոտը բիցեկել են, շուտ արա։ Ո՞ր եք տանում Արմանին։ Վայ, քեզ ինչ, դու ինչ գործ ունես։ Շուտ արա, արա բաց ու գնացինք։ Ո՞ր եք տանում Արմանին։ Աղջիկ ջան, քո ինչ գործ նախը դու ես։ Արագացրու, ասում եմ, շուտ արա, քո հետևից եկել են, շուտ արա։ Ո՞վ է եկել Արմանի հետևից։ Ես քո քեզ ինչ, շուտ արա, ասում եմ, արագացրու, վերջացրու, վերկաց, հետևիցդ եկել են։ Վերկաց, արագացրու, հավաքվիր։ Ես արանձանայի ոչ մի տեղ չեմ գնա։ Կգնաս, տղա ջան, կգնաս, կգնաս, վերկաց, շուտ արա, արագացրու, քեզ էստեղ պահող չկա։ Չեմ գալիս, ասում եմ, չեմ գալի։ Գիտես ինչ, ես քո հավեսը չունեմ։ Դիմա կկանչեմ, թողի կգա։